Իրավունք TV-ի տեսախցիկը ֆիքսեց Բաղրամյան Պողոտայում միջադեպ, որի մեղավորը ոչ ավել ոչ պակաս թուրքական մեքենան էր թուրք վարորդով։ Մասնավորապես թուրք վարորդը Renault Magnish-ի Բեռնատար ավտոմեքենայով Զվարթնոց օդանավակայան բեռ տեղափոխելիս վթարային իրավիճակ էր ստեղծել ողջ Բաղրամյան Պողոտայում, շարքից հանելով տրոլեյբուսի հոսանքի մալուխները, որի հետևանքով կատվածահար է եղել ողջ երթևեկությունը։ Türkiye. Türkiye. Evet. Estevin Çekam. Airport. Airport'a gidecektim. Bu teller takıldı yani. Başka bir şey yok. Yani ben isteyerek olmadı. İstanbul. İstanbul. Yükü, bu yükü Թուրք վարորդը Իրավունք TV-ի հետ զրույցում պատճառաբանեց, որ հոսանքի մալուխները ցածր են, իսկ դեռ բարձր։ Այսքանից հետո հարց է առաջանում. Ուր էին նայում ամենուր սփռված պարեկները։